Գնալով բոլոր մարզեր եւ քաղաքներ, մեզ մարզպետները, քաղաքապետները նվերներ են տվել, որոնք ցուցադրված են ծաղկողում, կարող եք մոտենալ նաեւ եւ գաղափարը մեկն էր՝ օգնել անապահով ընտանիքներին, քարոյա պատերազմ զոհվածներին։ Մենք փորձեցինք մշակույթը համախմբել պատերազմի հետ, քանի որ գիտենք, եթե մենք միայն Հայաստանը պաշտպանենք, այսինքն հողը պաշտպանելով ու մշակույթի չեսնելով, ոչինչ չի լինի, ամեն ինչ փոխկապակցված է, ի վերջո պետք է բարձրացնել մշակույթը ազգայինը, գաղափարախոսությունը և անհատներին, իսկ այսօր մենք գիտենք, որ անհատների միջոցով է, որ մենք այսօր գործուն ունենք։ Չէ՞ որ ապրիլյան գրամարտը մեկ անգամ եւս ստապեցնող ազդակ է, որ պետք է հայը ապրի եւ բարձրացնի այն, ինչ ունի ու պահպանի։ Ինչ կազմակերպություն եք ներկայացնում։ Pan Info Production-ն է։ Այսինքն ձեզ ինչպես ներկայացնենք յուրաքանչյուր։ Մենք երկուսս համատեղ Pan Info Production-ն ենք ստեղծել, որտեղ եւ բարեգործական գործառույթ ենք իրականացնում եւ պատմամշակութային նկարահանումներ։ Համագործակցելու ենք այսուհետ գրեթե բոլոր հեռուստաընկերությունների հետ, որտեղ ցանկանում ենք ներկայացնել այն արժեքները, որոնք բաց են թողնվել մեր մշակույթում։ Իսկ արդեն գիտեք, քանի ընտանիքի պետք է օգնեք մոտավորի։ Մոտավորապես ամենաանապահովների որոշակի ցուցակ է կազմված, ամեն ինչ լինելու է բաց, բոլորին հունիսի 10-ից սկսած հավաքագրելու ենք, հուլիսի 10-ից կներեք, որովհետև ինչքան շատ մարդ է հավաքում, այդքան ավելի մեծ է օգնությունը լինում։ Իսկ սկզբանե գաղափարը նորից եմ ասում, մեկն էր նվերները վաճառելը։ Դրանից զատ մեզ մի քանի կազմակերպություններ են միանում իրենց և միացել են թե սնունդով, թե էլեկտրոնիկայով, որ հուլիսի 10-ին գնալու ենք մեր ընտրած ընտանիքները և օգնելու ենք։ Այդ ընտրած ընտանիք քանի ընտանիք է կազմում։ Նախնական 7 ընտանիք են կազմել, բայց եթե գումար ավելի շատ լինի, այսինքն մեր ամբողջ նպատակն է ավելի շատ գումար հավաքել, որպեսզի ընդգրկվածների ցանկում ավելի շատ մարդիկ լինեն։ Իսկ ինչ գումարի մասին է խոսքը, բոլոր նվագիրը գումարած հասույթի մասին։ Մենք չենք կարող ասել, որովհետև եթե տեսակ Հարութ Փամբուկչյանը մեզ մի քանի նվերով է միացել, այնտեղ Տերյան մշակույթի կենտրոնն է մի քանի նվերով միացել, մեզ են միանալու նաև Էդգար Հարությունյանը և Մանուշակ Ստեփանյանը, ովքեր գրքեր են տալու վաճառքի, որոնք 20-ից 40-ն են կազմում։ Մեր կազմակերպությունները նաև միացել են մեզ գումարի տեսքով, բայց ամբողջ արդեն հասույթը պարզ կդառնա վաճառքից և արձագանքներից, գիտենք, որ նմանատիպ կազմակերպություններից հետո լինում են նաև արձագանքներ, այսինքն գումարի տեսքով, սնունդի տեսքով կամ պարզապես բարերի տեսքով, որովհետև շատերը նաև դրա կարիք ունեն։ Ամեն ինչ բաց է լինելու, կարող եք միանալ paninfo.am կայքին և տեսնել որ օրը որ ընտանիք են գնացել, ինչքան գումար է իրենց նվիրաբերվել։ Որ խնդրեմ, գոնե այդ 7 ընտանիքի անունները կասեք, կոնկրետ զինվորների անունները։ Ներկայացնում եք, կարող եք։ Մենք հա ցուցակագրումը արդեն իսկ իրականանա եւ կուղարկենք, քան որ գիտեք շատ ընտանիքներ կան, որոնք ճիշտ անապովում բայց չեն ցանկանում բարձրաձայնվի նրանց անունը, բայց մաքսիմում կաշխատենք, որպեսզի ամեն ինչ բաց լինի հետագայում հուսափելով խոսակցություններից, որովհետև իրենք եւս չեն ցանկանում դերևս չեղած հայրենասիրական կոնկրետ աղբյուրը ունեցած ամեն ինչ բաց։ Այսինքն այստեղ երկաց ծնողները, ցանկացած են նախ ներկայանալ, այսինքն իրենց խոսքով ունենալ, նաև այն ծնողները, որոնք իսկապես կարիք ունեն, և նրանք, ովքեր չունեն, բարձրապես նրանք վերջին իրենց ավագին են տվել, և մեր բոլորի պարքն է այս ուղղակի խոնարհվել ու մեր սրտի խոսքը ասել։ Ի վերջո պետք է հասկանանք, ինչի համար ենք եկել։